Երկրին այսօրն է եթերում բարև ձեզ։ Նախորդին ուշ երեկոյան զինված հարձակման ենթարկված ԱԻՄ առաջնորդ նախագահի թեկնածու Պարուր Հայրիկյանին այսօր վիրահատելու են Սուրբ Գրիգոր լուսավորիչ հիվանդանոցում հեռացնելու մարմնում մնացած փամփուշտը։ Հիշեցնեմ, բժիշկները ողջ գիշեր պնդում էին, որ նրա կյանքին վտանգ չի սպառնում և նա արագ ոտքի կկանգնի։ Եվ այսպես 3 ժամը 23:30-ի սահմաններում Երևանում տպագրիչների փողոցում կրակել են նախագահի թեկնածու Պարուր Հայրիկյանի վրա։ Պարուր Հայրիկյանը հրազենային վնասվածք է ստացել կրծքավանդակի շրջանում և տեղափոխվել Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Մահապորձ է տեղի ունեցել նախագահի թեկնածու Պարուր Հայրիկյանի դեմ։ Գիշերը ժամը 23:30-ի սահմաններում անհայտ անձը կրակել է նախագահի թեկնածուի ուղղությամբ։ Մահապորձը տեղի է ունեցել տպագրիչների փողոցում 9-րդ ջենքի 7-րդ մուտքի մոտ, որտեղ գտնվում է Հայրիկյանի տունը։ Դեպքի վայրը անմիջապես շտապել են իրավապահ մարմինների աշխատակիցները Հայաստանի ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գլխավորությամբ։ Տևական ժամանակ տպագրիչների փողոցի հիշյալ հատվածը շրջափակված է մնացել ոստիկանության աշխատակիցների կողմից, որտեղ աշխատել են փորձագիտական տարբեր խմբեր։ Առայժմ պաշտոնական հաղորդագրություն չի եղել դեպքի մանրամասների շուրջ, սակայն արդեն շրջանառվում են տարբեր մանրամասնություններ։ Ըստ այդ մարզակվել է մի քանի կրակոց, որոնցից մեկը թեթևակի դիպել է Պարուր Հայրիկյանի որովայնի շրջանում, սակայն էական վնաս չի պատճառել։ 3-րդ գնդակը կրծքավանդակի ուղղությամբ է եղել։ Հարակից ջենքերի բնակիչների շատերը վկայում են, որ չեն լսել կրակոցի ձայն։ Որոշները լսել են միայն թույլ ճայթյուն, ինչը ենթադրել է տալիս, որ գործի է դրվել խլացուցիչով զենք։ Իսկ ինչու է թույլ եղել գնդակի ուժգնությունը, կպարզի փորձագնությունը։ Որոշների կարծիքով դրա պատճառը խլացուցչի ոչ ամբողջական ձգելն է հրազենի փողին, ինչն էլ թույլացրել է դուրս եկող գնդակի թափը։ Ոստիկանները դեպքի վայրում արդեն հայտնաբերել են կրակած հրազենի գնդակ։ ԱԻՄ ղեկավար նախագահի թեկնածու Պարուր Հայրիկյանի դեմ ուղված մահապորձի դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ։ Քրեական գործը հարուցվել է 304 և 305 հոդվածների հատկանիշներով։ Այդ հոդվածներով սահմանվում է պետական, քաղաքական կամ հասարակական գործչի սպանության հանցափորձը, որը կատարվել է նրա նշված գործունեությունը դադարեցնելու նպատակով։ Այն պատժվում է ազատազրկմամբ 12-ից 20 տարի ժամկետով կամ ցմահ ազատազրկմամբ։ Նախաքնությունը վարում է ազգային անվտանգության ծառայությունը, ստեղծել է ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության համատեղ օպերատիվ քննչական խումբ։ Աննա Դարթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։ Իդեպ, Նյուս ԱՄ-ի հետ զրույցում Հայրիկյանին տեսակցության գնացած նախագահի թեկնածու Հրանտ Բագրատյանը ասել է, որ հիվանդանոցում խոսել է Երևանի ոստիկանապետ Ներսես Նազարյանի հետ։ Նազարյանը Բագրատյանին նաև տեղեկացրել է, որ Պարուր Հայրիկյանին կրակել են մեքենայից իջնելուց հետո, հետևից մոտեցել են և կրակել։ Կրծքավանդակի վերին աջ մասում հրազենային վերքով Պարուր Հայրիկյանը անմիջապես տեղափոխվել էր նորնորք Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունք։ Բժիշկները շտապեցին հանգստացնել, կյանքին վտանգ չի սպառնում, վիճակը միջին ծանրության է։ Բժշկական կենտրոնի փոխտնօրեն Գագիկ Մանուկյանի տեղեկացմամբ վիրահատության կարիք չկա, քանի որ կույր վերքը և գնդակը դեռևս գտնվում է փափուկ հյուսվածներում։ Ավելի ուշ արդեն առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանը հայտարարեց, որ գնդակը հեռացնելու նպատակով վիրահատական միջամտություն այդուամենայնիվ կլինի։ Պարուր Հայրիկյանը կվիրահատվի և չի բացառում, որ դրանից հետո էլ դուրս գրվի հիվանդանոցից։ Ավելի ուշ Հայրիկյանի Facebook-յան էջում հայտնվեց նրա լուսանկարը։ Դեպքից քիչ անց հիվանդանոց այցելած Տիգրան Սարգսյանը հայտարարել է, որ պետք է լինեն քաղաքական գնահատականներ։ Ես կարծում եմ, որ ամենաճիշտ այս պահին համբերությամբ զինվելն է, որովհետև ամենակարևորը Հայրիկյանի առողջական վիճակն է։ Բժիշկները մեզ տեղեկացրեցին, որ Հայրիկյանի առողջական վիճակը գնահատվում է բավարար և համապատասխան միջոցներ են ձեռնարկվում այդ ուղղությամբ, ասել է նա։ Դեպքի քաղաքական դրդապատճառների մասին խոսել է նաև նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը, ով ևս տեսակցել է Պարուր Հայրիկյանին։ Այս պահին, ընտրությունների այս կարևոր պահին, Պարուր Հայրիկյանի կյանքի նկատմամբ կատարված հանցագործությունը միմիայն քաղաքական ենթատեքստ ունի, հայտարարել նա։ Հիվանդանոցը ոչ միայն մարդաշատ է եղել, այլև խիստ քաղաքականացված պաշտոնյաներ, պատգամավորներ, նախագահի թեկնածուներ շտապել էին այնտեղ։ Այլ մանրամասներ ներկայացնում է Աննա Մկրտչյանը։ Լուրը, որ կրակել են ԱԻՄ ղեկավար նախագահի թեկնածու Պարուր Հայրիկյանի վրա, կեսգիշերին ցնցեց ամբողջ երկիրը։ Րոպե նրանց կենտրոնը խիստ մարդաշատ էր։ Այստեղ էին շտապում բարձրաստիճան պաշտոնյաները, Հայաստանի Հանրապետության վարչապետը, ազգային ժողովի նախագահը, Երևանի քաղաքապետը, նախարարներ, պատգամավորներ։ Խորհրդարանի խոսնակ Հովիկ Աբրահամյանի խոսքով կատարված հանցագործություն է ուղղված հայ ժողովրդի դեմ։ Սա քաղաքական է այս հանցագործությունը և ուղղված է մեր պետության, մեր ժողովրդին։ Նկատմամբ ես սա իրոք ամեն ինչ պետք է արի, որպեսզի բացահայտեն և դատապարտեն։ Սա ուղղակի
քայլը վտանգավոր, որպեսզի երկրում ստեղծվի անկայունություն։ Որ հանցագործությունը բացահայտվելու է, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը վստահ է։ Համենայն դեպս նա վստահեցրեց, որ ոստիկանությունը շահագրգռված է դրանում։ Պարուր Հայրիկյանին տեսնելու են եկել նաև ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, ազգային ժողովի դաշնակցություն խմբակցության անդամ Աղվան Վարդանյանը, նաև նախագահի թեկնածուներ Վարդան Սեդրակյանը, Ռաֆի Հովանիսյանը, Հրանտ Բագրատյանը, Արման Մելիքյանը։ Վերջինս կատարվածի մասին տեղեկացել էր հեռուստատեսությամ և անմիջապես շտապել էր հիվանդանոց, հայտնելու իր աջակցությունը Պարուր Հայրիկյանին։ Սա աննախադեպան է Հայաստանի համար և նախագահի թեկնածուի նկատմամբ մահափորձը ոչ միայն դատապարտել է, այն պետք է բացահայտվի և պատժվի բոլոր պարագաներում, և սա բոլորից շահագրգռվածություն է։ Թե քաղաքական նկատառումներով, թե ոչ, արդեն իմ որոշելու հարցը չի։ Բոլոր դեպքերում քաղաքական չեն կարող։ Որ Հայրիկյանը գիտակից վիճակում է, վստահեցնում էին բոլոր նրանք, ովքեր նրան տեսնելու անգամ մի քանի բառ փոխանակելու հնարավորություն ունեցել են։ Հիվանդանոցի նախասրահում հավաքված հարյուրավոր մարդիկ, այդ թվում կուսակից ընկերները նրան նախադրական շտաբի պետը, դժգոհում էին, որ հնարավորություն չունեն տեսակցել Հայրիկյանին ու տեղեկանալ նրա առողջական վիճակից։ Այս ձևերը չի անցնելու ժամանակը այս սադրանք անողների։ Քանի որ ես եմ համարում շտաբի պետը Հայրիկյանին, ներ չեն թողնում ես ռեալ ինֆորմացիա իմանամ, գոնե մեր անդամներ, մեր գործընկերներին հայտնեմ ինֆորմացիան, ներ չեն թողում։ Անգամ գիտությունների ակադեմիայի մոտ հունվարի 21-ից հացադուլ հայտարարած նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանը շտապել էր հիվանդանոց։ Սա մարտահրավեր է։ Մեր պետականության իհարկե ընտրությունների ժամանակ նախագահի թեկնածուի հետ նման իրադարձություն վտանգում է և ընտրությունների կայունությունը և վկայում է, որ կան ուժեր, որոնք որ շահագրգռված են նման իրադարձություններ ստեղծելու։ Մի քանի րոպե շփումը Հայրիկյանի հետ հիմք է տվել կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանին մտածելու, որ Հայրիկյանն ուժեղ մարդ է նույնիսկ նման իրավիճակում։ Շատ ազատ, ոչ շատ երկար, բայց շատ ազատ շփվեցինք։ Աշոտյանի գնահատմամբ սա կրակոց էր ոչ թե Հայրիկյանի, այլ Հայաստանի դեմ։ Անգամ հիվանդասենյակում մահափորձից հետո նա ուժեղ գաղափարական մարդիկ է։ Դեպքից անմիջապես հետո արդեն սկսեց ընտրությունների հավանական հետաձգման մասին քննարկումը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 52-րդ հոդվածը սահմանում է, որ Հանրապետության նախագահի ընտրություններում առաջադրված թեկնածուներից մեկի համար անհաղթահարելի խոչընդոտներ առաջանալու դեպքում ընտրությունները պետք է հետաձգվեն երկշաբաթյա ժամկետով, իսկ անհաղթահարելի ճանաչված խոչընդոտները չվերանալու դեպքում պետք է նոր ընտրություն նշանակվի, նշված երկշաբաթյա ժամկետը լրանալուց հետո 40-րդ օրը։ Սակայն ավելի ուշ Պարուր Հայրիկյանին երկրորդ անգամ տեսակցած ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը փոխանցեց հավանական վճիռը. ընտրությունները չեն հետաձգվի և Պարուր Հայրիկյանը արագ կմիանա ընտրաշավին։ Վիրահատությունից հետո հարցն արդեն վերջնական լուծում կստանա, սակայն հարցականները մնում են. Ովքեր կամ ով էր կանգնած այս ամենի ետևում, ինչ նպատակ ուներ այս անարգ արարքը, հարցեր, որ կարոտ են պատասխանի։ Աննա Մկրտչյան, Ավետ Իստավյան, Երկիրն Այսօր։ Հնարավոր բոլոր վարկածներով մանրամասն քննություն է ընթանալու, այդ մասին պատասխանելով լրագրողների հարցերին ասել է ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում, որտեղ գտնվում է հրազենային վնասված կտացած Պարուր Հայրիկյանը։ Վլադիմիր Գասպարյանն ասել է, որ անձամբ խոսել է Պարուր Հայրիկյանի հետ, նրա գիտակցությունը տեղն է, Փառք Աստծո, ես կարծում եմ ամեն ինչ բարեհաջող կավարտվի, ասել է նա։ Խոսելով վարկածների մասին, ոստիկանապետն ասել է, եկեք եզրակացությունները թողնենք հետո, բժիշկների հավաստման Պարուր Հայրիկյանի կյանքին վտանգ չի սպառնում, ոստիկանությունը մանրազնին քննելու է բոլոր վարկածները։ Դեպքից անցել է քիչ ժամանակ և այս պահին դեռ չեմ կարող ասել որևէ բան։ Հարցին հնարավոր է, դա կարող է պատճառ դառնալ նախագահական ընտրությունները հետաձգելու համար։ Նա արձագանքել է, թե չի կարծում, որ նման բան լինի, չի կարծում, որովհետև այդպիսի խնդիր չկա։